Ինպես մարդուն ինչ ա պետք, ամեն ինչ ունեմ, աշխարհում եք։ Ոչ միայն ամեն ինչ, այլև վարչապետի միանգամից 3 թեկնածու ունի Գագիկ Ծառուկյանը։ Մեծահարուստ գործարարը հայտարարում է 4 ամսից կայանալիք խորհրդարանական ընտրություններում ինքն անձամբ երկրի ղեկավարի պաշտոնին չի հավակնում, բայց արդեն պոտենցիալ թեկնածուներին ընտրել է։ Վարչապետի պաշտոնին հավակնություն չունեմ, ցանկություն չունեմ։ Ես վարչապետի պաշտոնին թեկնածու ունեմ, իհարկե ունեմ։ Մեկի տեղը 3 ունեմ։ Մեկը մեկից գրագետ, մեկը մեկից ուժեղ, պատրաստված։ Թե ովքեր են ԲՀԿ առաջնորդի վարչապետի թեկնածուները, Ծառուկյանն առայժմ հրաժարվում է փակագծեր բացել, չցանկանալով նաև մանրամասնել, արդյոք նրանք նախկին թե ներկա իշխանության մաս են կազմել։ Իսկ այդ թեկնածուները նախկիններից են, թե ներկաներից։ Ուրեմն ասեմ ձեզ, արգելի երիտասարդություն, մենք պետք է մոռանանք նախկինն էլ, ներկան էլ։ Խոսում ենք ապագայից, ապագայի վարչապետ է, մեր երկին պետք է ապագա, այնպես որ նախկին ու հին ու նորը մոռանանք, խոսենք ապագայի մասին։ Իր նախընտրական ծրագրերի մասին ԲՀԿ 69-ամյա առաջնորդը նախընտրել է խոսել մի քանի տասնյակ երիտասարդների հետ հարց ու պատասխանի ձևաչափով, առանց լրագրողների։ Կարևոր խոսակցություններ կան, որ դուք չեք մասնակցել ընտրություններին։ Ոչ չեմ մասնակցել։ Մասնակցել եմ Բարգավաճ Հայաստան կուսակցությունով եւ մասնակցել եմ Առաջարկ Հայաստանին ծրագրով։ Ծրագրի մեջ Կուսակցությունով թե դաշինքով կգնա ընտրություններին ԲՀԿ առաջնորդն ասաց, որ մինչև այս պահը մտածված չի խոսել այդ մասին, բայց եւ անակնկալներ խոստացավ։ Ընտրություններին Ծառուկյանի հետ միասին մասնակցելու մասին հայտարարած դեմոկրատական այլընտրանք կուսակցության ղեկավար Սուրեն Սուրենյանցը օրերս Ազատությանն ասել էր, որ այս պահին քաղաքական կոնսոլիդացիա է տեղի ունենում ԲՀԿ առաջնորդի շուրջ։ Ազատության տեղեկություններով ամենայն հավանականությամբ ԲՀԿ առաջնորդին կմիանա նաև Մայր Հայաստանը։ Այս կուսակցության ղեկավար Անդրանիկ Թևանյանը փոխանցեց, որ ընտրություններին մասնակցելու ձևաչափի մասին քննարկումների ավարտից հետո հայտարարություն կանեն։ Այսօր իմացեք, պարտադիր չի Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ լինի, որ մեր հետ մասնակցի։ Հին ու նոր չկա։ Պետք է մարդիկ համախմբվեն, այս վիճակից դուրս գանք։ Ես մոտ ժամանակներս ձևաչափը կներկայացնեմ շատ գեղեցիկ անակնկալներով, այնպես որ շատ չի մնացել։ Կներկայացնենք, բոլորն էլ թող տեսնեն, հանգստանան, տեսնեմ դրանից հետո ինչ են ասել։ Շուրջ 1 ժամ տևած եւ միայն բուռն ծափահարություններով ընդհատվող հարցուպատասխանի ընթացքում երիտասարդները խորհրդարանական սպասվող ընտրություններից բացի նաեւ հետաքրքրվում են, թե որտեղ էր Գագիկ Ծառուկյանը անցած տարիներին, երբ Հայաստանը տարբեր արհավիրքների միջով էր անցնում։ 44-օրյա պատերազմի օրերին 2020-ի սեպտեմբերին ԲՀԿ առաջնորդը կալանավորվեց 2017 թվականի խորհրդարանական ընտրություններում ընտրակաշառքի գործով եւ մոտ 1 ամիս անցկացրեց անազատության մեջ։ Մեկ անգամ էլ ԲՀԿ առաջնորդը ձերբակալվեց եւ 2 օրից ազատ արձակվեց արդեն պատերազմից հետո։ 2021-ի ընտրություններում շուրջ 50,000 ձայն հավաքելով եւ խորհրդարանից դուրս մնալուց հետո Ծառուկյանը դադարեցրեց ակտիվ քաղաքական գործունեությունը։ Ունեիք վերջին 5 տարիների ընթացքում եւ մեր պետությունը անցնում էր դժվարությունների միջով։ Մանե ջան, ուր էի Հայաստանում, ձեր կողքին, ժողովրդի կողքին, լավ ու վատ օրերով ձեր հետ եմ եղել։ Խոսելով արդեն պատերազմից հետո 2021-ի ընտրություններում ԲՀԿ պարտության մասին Ծառուկյանն ասաց, թե իր թիմը այդ ժամանակ լավ չաշխատեց, չկարողացավ ժողովրդին տեղեկացնել իրենց ծրագրերի մասին։ Ըստ մեծահարուստ գործարարի, ովքեր լավ են աշխատել եւ խորհրդարանում հայտնվել, նրանք էլ պետք է ժողովրդի առաջ պատասխան տան։ Հիմա իմ խնդրանքն է, որ այս հարցը դու են ցանկացած քաղաքական գործիչներին տաս, այն մեծ խոսացողներին էլ տվեք, որ նրանք ինչ են արել։ Քաղաքականությունից դուրս երիտասարդները նաև հարցեր էին տալիս Ծառուկյանին հոգեհարազատ թեմաներից, գյուղատնտեսությունից, հատեսի վրա Հիսուս Քրիստոսի արձանի կառուցումից ու նաև ապագայում կառուցվելիք արձաններից։ Երբ որ ավարտեք Քրիստոսի արձանի կառուցումը, հաջորդը ում արձանը կկառուցեիք, եթե կառուցեիք, եւ ըստ ձեզ այս երկրում ով է դրան ամենից շատ արժանի։ Ապրես։ Հալալակ է, շատ ուժեղ հարց ես տվել, առանց երկար մտածելու հարցիդ պատասխանեմ, կկառուցեի հայ կնոջ արձանը։
Հունիսին կայանալիք խորհրդարանական ընտրություններին պատրաստվող Գագիկ Ծառուկյանն այս պահին 3 գործով է անցնում, 3-ն էլ արդեն դատարանում են։ 2017 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ իր կուսակցության օգտին 90 միլիոն դրամ ընտրակաշարք տալու համար գործը դատարանում քննվում է դեռ 2023-ից, գործարարը մեղքը չի ընդունում։ Ծառուկյանները անցնում են նաև ապօրինի ծագման գույքի գործով, օրերս էլ դատարան է ուղարկվել եւս մեկ գործ, որով ԲՀԿ առաջնորդն ու կինը մեղադրվում են դատական ակտը չկատարելու համար։ Դատախազությունը պնդում է, որ ԲՀԿ առաջնորդը վաճառել է արգելանքի տակ գտնվող գույքը, ինչի իրավունքը չուներ։